Ողջույն իմ Instagram-ի էջի բոլոր հետևորդներին, ողջունում եմ բոլոր մարզասերներին, ուզում եմ բոլորի տեղեկացնել, որ այսօր հաճելի զրույց եմ ունենալու Գեղան Վարդանյանի հետ, ով բնակվում է Էշմիածին քաղաքում և բազմիցս անգամ մասնակից է եղել Arm Fighting Federation-ի բոլոր մրցաշարերին։ Նրա պաշտոնական վարկանիշը հասնում է 5-1 ռեկորդի Շերդոգ պաշտոնական կայքում և բավականին հետաքրքիր մրցաշարեր է անցկացրել Հայաստանում, Ռուսաստանի Դաշնությունում և նաև Արցախում իր վերջին մենամարտը։ Հետաքրքիր զրույց կունենանք Գեղան Վարդանյանի հետ, կխոսենք նրա մարշի մասին, Անդրանիկ Կարապետյանի, նրա մարզումների և նաև նա որպես մարզիչ։ Հետաքրքիր է նաև Գեղան Վարդանյանի հետ, քանի որ նա իր անցկացրած մենամարտերում երբևիցե չի խոսում, լինում է շատ համեստ, իր մրցակիցների հետ շատ ջերմ ընկերական հարաբերությունների մեջ է գտնվում և իրականում հետաքրքիր է նրա բոլոր մենամարտերը։ Ողջույն ևս բոլորին, այն մարդկանց, ովքեր այս պահին հենց նոր միացան ինձ ուղիղ եթերում, ուզում եմ ևս մեկ անգամ տեղեկացնել, որ այսօր հետաքրքիր զրույց եմ ունենալու Գեղան Վարդանյանի հետ, և նաև հաջորդը մեր եթերում լինելու է բռնցքամարտիկ, պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ Կարո Մուրադը, և նաև Արտուր Աբրահամ, և նաև բոլոր պրոֆեսիոնալ մարզիկները, չեմ ուզում նրանց անունները թվալ, այնուհետև որը ես ուզում եմ անակնկալ լինի բոլորիդ համար, այնպես որ վստահ եղեք, որ հետաքրքիր հաղորդում է սպասվելու Գեղան Վարդանյանի հետ։ Վարկյաններ հետո նա մեզ կմիանա, մենք սպասում ենք այդ անակնկալին, որովհետև այդ անակնկալի ժամանակ նաև հետաքրքիր է, ահա ես տեսնում եմ Գեղան Վարդանյանի ձեռքը, մենք նույնպես նրան ձեռքով կանենք և ահա պատրաստ ենք մենք նրան։ Ողջույն Գեղան, դու ինձ լսում ես։ Ողջույն Գեղան Վարդանյան։ Բարո, Կասյան ջան։ Իդեպ նշեմ, որ բավականին շատ երկրպագուների մի մեծ բանակ ունես, քանի որ նրանք անընդհատ ինձ գրում են և ասում են, որ մենք ցանկանում ենք դու հարցազրույց ընդունեք Գեղան Վարդանյանի հետ։ Եվ ասեմ, որ ես շատ ժամանակ նրանց ցանկությամբ եմ ուղիղ եթեր դուրս գալիս, որովհետև նրանք ինձ նշեցին Էդուարդ Վարդանյան և այնուհետև Ռոման Միտիչյան, և այս պահի դրությամբ նաև նրանք առաջարկում են Ջորջո Պետրոսյան, Ջորջո Ղարախանյանի հետ նույնպես մենք դուրս եկանք Արման Ծառուկյան, բավականին շատ նամակներ եմ ես ինքս ստանում, և նաև այդ հյուրերից մեկն էլ ինքդ դու ես։ Ինչպես ես? Շատ լավ, Ուկասյան ջան, դուք ոնց եք? Լավ, ինչպես է տրամադրությունդ? Հիանալի։ Ասում են մնաք տանը, իսկ դու մնում ես տանը, թե ոչ? Տանը, դե ամբողջ օրը տանը չեմ կարա մնամ, որովհետև մարզումների լինում, բասքի, տենց ֆիզիկական մարզումների։ Երևի բակային իրավիճակներով, հա, ինչպես հասկացա, բակային պայմաններում։ Հա, Ուկասյան ջան։ Իսկ ստացվում է քեզ մոտ? Անպայման, ստացվում է, պարապնենք, որ միշտ ունենք ֆորմի մեջ։ Այս պահի դրությամբ կիլոգրամդ քաշդ որքան է? 75, մոտ 75 կիլոգրամ։ Այսինքն մենք հաշվենք առնելու Գեղան Վարդանյանին միջև 70 կիլոգրամ քաշային կարգում։ Հա, 70-66. Ես ասեմ, եթե միջև 70 կիլոգրամ քաշային կարգ, ապա դու ունես արդեն իսկ լուրջ մրցակից Արմեն Օղանյան, մենք երեք նրա հետ ունեցանք շատ հետաքրքիր զրույց։ Պատրաստ եմ, Ուկասյան ջան, բոլորի հետ։ Այ, ես սիրում եմ դա, երբ որ դու պատասխանում եք, պատրաստ ենք։ Գեղան, մի հարց եմ քեզ ուզում տալ, ինչի համար ես մենամարտում։ Մենամարտում եմ, որ միշտ մեր հայազգին ուրախացնեմ բոլորին։ Այո։ Եվ ես ուրախ եմ, որ ինձ հետևում են, իզնով ուրախանում են, և ցանկանում եմ բոլոր մարզիկներին միշտ մեր հայազգին ուրախացնենք, որտեղ հայազգ ուժեղ է միշտ, տարբեր երկրներում, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Դե աստված տա այն, որ բարին լինի, Ուկասյան ջան, միշտ հասնենք բարձունքների։ Բարի, արդ երկրի մարզիկների հետ ում հետ ես կապի մեջ, մշտապես։ Մեր հայ մարզիկների։ Այո, իհարկե։ Հայ մարզիկները չատ ամ, Վարդան Ասատրյանի հետ։ Միայն չասես Արմեն Հայրապետյան, որովհետև Արցախը նույնպես երկիր է, ես… Հա, հետ ենք շուտ կապի լինում, չէ, հետնեց կան, լավ ուժեղ տղեկան, որ հետները կապի մեջ են լինում, Ուկասյան ջան, իրանք… Որձեր ես նրանց հետ մարզումներ իրականացնել։ Մի քանի անգամ եղել է հատնց ման, որ իրար հետ մարզումներ իրականանենք, իրանց հետ է, որ անում ես
փորձը շատանում է, էլի։ Մարզական վիճակը ինչպես է այս պայմաններում։ Այսինքն ֆորմի մեջ են։ Ես ասում եմ, որ այս համաճարակը երբ կավարտի ամբողջ աշխարհում, կտրուկ կգա այսպիսի մի որոշում եւ շատ շտապ, նույնիսկ շատ մրցաշարի կազմակերպիչներ, շատ պրոմոտորական կազմակերպության ղեկավարներ շատ արագ կերպով ամենաբարձր գների սահմաններում կարող են վարձակալության վերցնել աշխարհի ամենախոշոր եւ ամենաշատ մեծ եւ ամենագեղեցիկ մարզադահլիճներն անցկացնելով իրենց մրցաշարերը։ Նույնիսկ մարզիկները չեն կարողանալու հասցնել այդ արագության տեմպին, որովհետեւ բավականին երկար դադար տրվեց կորոնավիրուսի պատճառով եւ այս վիրուսի պատճառով շատ խոշոր մրցաշարեր հետաձգվեցին, նույնիսկ բասկետբոլի NBA մրցաշարերը հետաձգվեցին եւ նաեւ նույնիսկ օլիմպիական խաղերը հետաձգվեցին։ Ամեն դեպքում սկիզբը հենց օլիմպիական խաղերից մենք սկսենք։ Դե ամենակարևորը մեր օլիմպիական խաղերն էր, մյուս տարվա վրա են սաղ գցել։ Պատմության մեջ նման բան երբեք չի եղել, նույնիսկ այո, չի եղել, որովհետեւ նույնիսկ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ օլիմպիական խաղեր տեղի ունեցել են։ Իսկ այս անգամ մի փոքր դադար է դրվել պատերազմը, եղել է օլիմպիական խաղեր եւ այնուհետեւ անցել են, շարունակել են պատերազմը։ Ինչպես որ ես այնքան համար եմ ձեզ ասում, ես ասում եմ սա նրա համար, որ ցանկացած ժամանակահատված կարող է շտապ կանգ առնել, այսինքն տալ հրաման եւ բնական ճանապարհ, այսինքն այն ժամանակահատվածում, ինչպես որ ապրել ենք, մենք շարունակել ենք ապրել, կտրուկ կանցնեն մրցաշարեր եւ այնպես որ պետք է մշտապես լինել պատրաստ, որպիսի այս մրցաշարերին հստակ մասնակից լինել, չասել որ ախր չենք մարզվել, չգիտենք ոնց էր, այնպես որ ես հիմա ես ձեզ այս ամենի մասին ուզում եմ ասել եւ նաեւ ասեմ այն բոլոր մարզիկներին, ովքեր այս պայի դրությամբ մեզ հետևում են։ Հասկանում եմ քեզ, Ղուկասյան ջան, ճիշտ եք ասում, միշտ պետք է լինենք պատրաստ։ Ես օրական երկու անգամ մարզումներս իրականացնում եմ, առավոտները վազ, գիրիգունները ֆիզիկական մարզումներ, միշտ մնամ ֆորմի մեջ, տեսնենք ոնց կլինի։ Գեղամ, իսկ մեր հայ մարզիկներից, Arm Fighting Federation-ի, ում մենամարտն է քեզ շատ դուր գալիս։ Բոլորի մենամարտն է դուր գալիս, որ մեր հայ մարզիկներն են սաղնել լավ մենամարտ։ Ես չեմ ուզում այսպես առանձնացնել մնացածից, բայց ամեն դեպքում ցանկանում եմ, որ 1-2-ի անունը դու տաս։ Դե Ալբերտ Ղազարյանը լավ մենամարտ էր հասկացնում, Սարգիս Վարդանյանը, Ալբերտ Ղազարյան, Սարգիս Վարդանյան եւ Միշա Սերգյան, Յուրա Վաղդասարյանը բոլորը։ Այ այստեղ դու արեցիր կողմնապահություն, որովհետեւ Միշա Սերգյանը եւ Յուրի Վաղդասարյանի անունը եթե դու չտայր, նրանք առավոտյան քեզ կասեին՝ «Գեղամ, ինչի՞ մեր անունը չտվեցիր»։ Որովհետեւ դուք լավ ընկերներ եք։ Գեղամ, գիտես ինչն է լավ, որ ես ինքս, քանի որ շուրջ 15 տարի ղեկավարում եմ ընդհանուր մենամարտերի կազմակերպությունը Հայաստանում, մի բանը լավ է նրանում, որ ես բոլորին ճանաչում եմ, շատ լավ եմ ճանաչում, նույնիսկ կան մարդիկ, ովքեր մտածում են, որ ես ինձ չեմ ճանաչում, ոչ, ես բոլորին ճանաչում եմ, երևի 99% բոլորին ես ճանաչում եմ, ոչ թե ուղակի անուն ազգանուններով, այլ գիտեմ ընտանիքի անդամների անունները եւ գիտեմ նրանց անցկացրած մարզումները, եւ ինձանից թաքցնել ոչինչ չի լինի, որովհետև շուրջ 15 տարի առաջ շատ մարդիկ չէին հասկանում ինչ է նշանակում ընդհանուր մենամարտերը, ինչ է MMA-ը։ Բոլորը տարված էին արևելյան մարզաձևերով եւ բոլորը փորձում էին, չգիտեմ, սպորտը դարձնել բիզնես, ամեն դեպքում սպորտը պետք է բիզնես լինի, որպիսի ինքը արդարություն, որպիսի ինքը արդարացնի իր ուժերը։ Եթե սպորտում չլինի ֆինանսական աղբյուր, ապա չես կարող առաջ տանել։ Էնպես որ Յուրա Բաղդասարյանին եւ քո ընկերոջ Միշային ես քաջ գիտեմ եւ գիտեմ, որ դուք միասին մարզվում եք եւ ընկեր Անդրանիկի մոտ հանդիպելու էի։ Այո, այո։ Նույնիսկ մրցաշարի ժամանակ դուք մեկ սենյակում էիք մնում երեքով։ Հա։ Արցախում։ Այդպես է, թե ոչ։ Այո, երկուսն էլ շատ հարգում եմ, երկուսն էլ շատ լավ մարզիկներ են, Ղուկասյան ջան, իրար հետ ենք մարզվում, իրար հետ ապրում ենք։ Բոլոր հետ լավ ենք, Ղուկասյան ջան։ Հետաքրքիր մի հարց եւս, օրինակ
Անդրանիկ Կարապետյանը մեծ հարգանք է վայելում Արմավիրի մարզում, որովհետև այս պայտությամբ ղեկավարում է 21 մարզական ակումբ, Arm Fighting Federation 21 մարզական ակումբ։ Այո, օրինակ ցանկանամ փոք արտիկը լսել քո մարզից, ինչ դրական եւ ինչ բացասական կողմեր ունի։ Միայն չասես, որ բացասական չկա, ամբողջությամբ սա դրական է։ Չէ, դե Անդրանիկ Կարապետյանը ունի շատ լավ կողմեր, երեխաների համար է շատ լավ բաներ է անում, շատ լավ միջոցառումներ է կազմակերպում, երեխաներն է շատ սիրում են Անդրանիկ Կարապետյանին, մենք էլ, դե մեր մարզիչն է, ես առաջ անգամ իր մոտ ընդհանուր մենամարտերով զբաղվել։ Անդրանիկ Կարապետյանի գլխավորությամբ ենք, որ այսքան բաների ասել են Ղուկասյան ջան, ձեր շնորհիվ է։ Անդրանիկ Կարապետյանին շատ հարգում ենք, բոլորն են հարգում, թե մարզիր, թե որպես նենց, ինքը շատ լավ մարդ է, շատ լավ տղա է։ Շատ լավ, ես բոլոր հետևորդներին ես եւս մեկ անգամ ուզում եմ ծանոթացնել, ով է Գեղան Վարդանյանը։ Նախ այս պայի դրությամբ ես ուղիղ եթերում եմ գտնվում Գեղան Վարդանյանի հետ։ Գեղամ, շնորհակալ եմ, որ ինձ հետ ուղիղ եթերից դուրս եկել։ Մենք այսօր ունենալու ենք բավականին հետաքրքիր զրույց։ Ես ուզում եմ պատուհան վարակույներից այն կողմ գնալ եւ պատմել, թե ինչպես Գեղան Վարդանյանը մուտք կատարեց դեպի պրոֆեսիոնալ ռինգ։ Երևի դու լավ հիշում ես Գեղամ այդ օրը։ Առաջին մենամարտը Միկա մարզահամալիրում, հիշում ես Արմևսի մրցաշարը։ Այո, ես հենց հիմա Այո, ես ասեմ ինչպես է եղել, ուրեմն մենք մրցաշար էինք կազմակերպում Միկա մարզահամալիրում, չեմ ուզում տալ մի մարդու անուն, ով պետք է գար Հայաստան եւ մասնակցեր, այսպես ստացվեց, որ նա պետք է գա մեկ շաբաթ առաջ մրցաշարից, հետո ձգվեցին թռիչքները, չգիտեմ ինչ պատճառներով։ Հետո մրցակիցը Իրանի Իսլամական Հանրապետությունից եկավ Հայաստան, արդեն մնացել է 1 օր կշռման արարողության ժամանակ, նույնպես այդ անձնավորությունից խոստացավ, որ առավոտյան կլինի Հայաստանում, Մոսկվայից, եւ եղավ այնպես, որ մրցաշարը արդեն մենք սկսում ենք, եւ այդ մարզիկը չի եկավ Հայաստան։ Հիմա մենք գնել ենք այդ մարզիկի, այսինքն Գեղան Վարդանյանի իրական մրցակցին, նրա հյուրանոցային հարցերը, նրա գանարարը, նրա բոլոր հարցերը լուծել ենք, տվյալ մարզիկին բերել ենք Հայաստան։ Եվ նա պատրաստվում է, հասկանալով, որ պետք է մրցի այն մարզիկի հետ, ով պետք է Մոսկվայից ժամաներ Հայաստան։ Այնուհետև մենք հասկացանք, որ այդ մարզիկին պետք չէ խաբել կամ պետք չէ այնպես անել, որ նա թողի եւ գնա, քանի որ այսպես թե այնպես, եթե մեղավորությունը մեր ձեռքում է, մենք ենք, ապա մենք պետք է վճարենք այդ մարզիկին։ Եվ ինչ կատարվեց այստեղ։ Անդրանիկ Կարապետյանը Գեղան Վարդանյանի մարզիչը մոտեցավ ինձ, ասեց Ղուկասյան, մի բան ասեմ, ասեցի լսում եմ, ասեց խնդրում եմ, թող իմ մարզիկներից մեկը մասնակցի։ Ասի ով, ասեց Գեղամը Վարդանյան։ Ես ասեցի ախր Գեղամը շատ փոքր, ընդամենը 17 թե 16 տարեկան է։ Այո, 17 տարեկան։ Այո, ես պատասխանեցի, որ ոչ, դիմացինը պրոֆեսիոնալ է, ասեց խնդրում եմ, թող Գեղամը մասնակցի, կկրվի, կկրվի, չի կրվի, չի կրվի, թող, խնդրում եմ, մասնակցի, ուրիշ տարբերակ չունես, ընդամենը մի 10 րոպե հետո մենք տվյալ մարզիկի անուն ազգանուն պետք է տանք։ Եվ Գեղան Վարդանյանը 17 տարեկան երիտասարդ, ոչ մի բանից տեղյակ չի, պատահական մարզիչն ասում է գնա փոխվի եւ պատրաստվի, այդպես է եղել Գեղամ։ Դա ի՞նչ է եղել Ղուկասյան ջան, դա իմ ամենաուրախ օրերից մեկն է եղել, որ առաջ անգամ բանը պրոֆեսիոնալ մենամարտ արեցի։ Այո, եւ Գեղամը 17 տարեկան, դե պատմին ինչ արեցիր։ Ով է մրցակիցը։ Մրցակիցս Մուստաֆա Ալի Օրգանդամը։ Օ, շատ լավ հիշում ես, ասեմ քեզ, շատ լավ տպավորված են բոլոր, այսպես անունազնումներ։ Գերում, գիտես, ես երբեմն շատ դժվարանում եմ արաբական էմիրության, ավելի ճիշտ այսպես ձևակերպեմ, Չինաստանի մարզիկների անվանումները եւ նաեւ մուսուլմանական պետության մարզիկների անվանումները։ Բացառապես Դաղստանի եւ Չեչնիայի մարզիկներին ես կարողանում եմ տարբերեմ, բայց ամեն դեպքում Չինաստանի Ցինցյաո, Չինչո, չգիտեմ, նման եսին Բրուսլիա կամ չգիտեմ, տես անուններ ունեն, Բրուսլի դե մենք բոլորս էլ շատ սիրում եւ ընդունում ենք, որովհետեւ անունը դժվար է, դժվար չէ մոռանալ, բայց շատ բավականին շատ Կազուշի Սակուրաբա կամ նմանատիպ շատ անուններ կա։ Ես զարմացա ինչպես ես հիշում։ Խնդրում եմ, ես մեկ անգամ նորից կրկնի, ես ձեն չեմ անի, որպեսզի բոլորը այս պայն մեզ լսեն։ Անուն ազգանունը կո մրցակցի։
Մուստաֆա Ալի Պորգանդան։ Գեգամ, դու քո մենամարտերից հետո ես գիտես ինչ եմ հասկացել, որ քո անցկացրած մենամարտերից անմիջապես հետո դու ընկերական հարաբերության մեջ ես գտնում, եւ այնպես է, որ նույնիսկ եթե դու գնաս Իրան Իսլամական Հանրապետություն, այն ում որ լավ ծեծել ես, քեզ ջեմ ընդունելու է, որովհետեւ քեզ շատ ահարմ։ Կա առաջի մարզիկի հետ շփում կապ Մուստաֆայի հետ։ Բոլորի հետ, հա, Մուստաֆա Յուսեֆը Ջելոդարի հետ, բոլորի հետ։ Հիանալի է, հիանալի է, հիանալի է։ Եվ նույնիսկ ծնունդներն է շնորհավորում, չգիտեմ, ամուսնության Հա, հարարողություններ։ իստորի բան ենք անում, ասենք իմ ծննդյան օրը, բան Արմևսի 17-ի ժամանակ, որ մենամարտիսի Յուսեֆը Ջելոդարի, իմ նկարն էր գցել ու իրա ու նշել էր ինձ ծնունդս էր շնորհավորել։ Կեցե ջելոդարին, կեցե։ Շատ լավ, դե պատմի այդ մենամարտից, ինչ կատարվեց քո մեջ։ Դե լարվածությունը շատ էր Ղուկասյան ջան, ցնց որ մտնում ես ռինգ կողքից մարտիկ բան որ նայում ես, դե դա առաջի մենամարտսը որ հաղթեցի իրան, արդեն երկրորդ ռաունդից հրաժարվել էր, վնասվածներ ուներ, դե առաջի երկրորդ ռաունդը շատ լավ Բայց բան քեզանից ունեցի, շատ մեծ էր, չէ՞, ծեծեցի մրցակիցը։ 10 տարի, 10 տարի մեծ էր։ 10 տարի, հա Գևամ, ես ասեմ, որ մրցաշարի ժամանակ ոչ մի հարգանք չեք ցուցաբերում ձեզանից մեծերի նկատմամբ։ Ինչպիսի հարվածներ ասեք հասցնում եք, որովհետև կանոններ չկա դրա համար։ ռինգի մեջ ինքը պարում բաներ անում, ինքը դե իրա վրա վստահ էր, էդ էլ գալիս էր Նա արդեն պարում էր բարի հենց առաջին, առանց միջև մրցելը, նա արդեն մրցավարտակում պարում էր, որովհետև պարում եմ ռինգի եւ մեջ վերջում, պարում էր։ այո, վերջում հաղթանակից հետո ես նույնպես սպարելու եմ։ Ես հիշում եմ, երբ դու հաղթեցիր, երբ դու պարեցիր։ Չէ, Չես սպարել, սխալ եմ հիշում։ Չես հա, սպարել։ չէ, պարել չեմ պարել, բայց Ուրեմն կպարես, Գեգամ մենավարտի ջան։ վերջում ինքը, հա, մենավարտի վերջում ինքը հետ էր տալի ռինգից դուրս, Ահա։ հետո այնպես վնասվածներ ուներ, բան հաղորդավարը հաղորդեց, որ ինքը շատ վնասվածներ ունի կարող գալ ռինգ, բայց հետո վերադարձավ, չէ, Գեգամ, ուներ մի հարց եմ ուզում տալ շատ քեզ։ լավ Այ օրինակ ում էր հետ կցանկանաս մենամարտել։ Այ հենց հիմա հենց էս պահի Եղել դրությամբ ես չէ, հետևում եմ քո վերջին մրցակիցը, տեսնում ես, քեզ ողջունում է։ հա, Մուհամմադ Մուհամմադ Մոջահեդին։ Տեսնում ես։ Այո։ դենում եմ, միայն էլ պարի Սալամ մեջ ու Մուհամմադ, Ղուկասյան Սալամ ասում էր, Մոջահեդին։ Խելի խուբամ։ հա, ինքն Խուբի, էլ Չիթորի։ Մենք ողջունենք ենք իրենց Մուհամմադ լեզվով, Մոջահեդին ինչպես էր, ասում Ռուսաստանից են, ասել բարև, ինչպես ես։ Ռևանշ էր Եվ ասում այս պահի Ղուկասյան ջան, դրությամբ, այո, մեզ հետևում են բոլոր մարզիկները աշխարհի տարբեր երկրներից, բոլոր մարզիկները այս պահի դրությամբ նրանք հետևում են եւ նամակներ են մեզ ուղարկում, մեզ նաեւ ձեռքով է անում քո լավագույն ընկեր, մի երկար ճանապարհ էսպես անցած Վահե Բադալյանը, այո, շատ այս արմատավոր։ է շատ Ղուկասյան ջան, շատ աղանդավոր մարզիկ է, ինքն էլ շատ Ես նաեւ աղանդավորություն ունի։ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր վերածնունդ ապրեցրեցին ընդհանուր մենամարտերն ամբողջ աշխարհում, քանի որ այս սպորտի շնորհիվ, այս մարզաձևի եւ այս մրցաշարերի շնորհիվ մենք դուք բոլորս ծանոթանում եւ մտերմանում ենք, եւ մեր կապը լինում է ավելի հետաքրքիր եւ ջերմ, եւ ընկերություն ենք անում մեկս մյուսիս հետ միասին, կարելի ասել ծմա, եւ կարողանում ենք, չեմ ուզում ասել, որ շատ հարցեր ենք լուծում աշխարհի տարբեր երկրներում, դա այդպես էլ դե պետք է լինի, բացառապես նույնիսկ կարող ենք հարցեր լուծել հարևան պետությունում, Ադրբեջանում, բայց ամեն դեպքում Հայաստանը, հայերը ուժեղ են ամբողջ աշխարհում, հայերը ցույց են տալիս իրենց ուժը, մեր դռները բաց են բոլոր հայ մարզիկների համար, պրոֆեսիոնալ մարզիկների համար, եւ մենք պատրաստ ենք ցանկացածի համար ամեն ինչ անել մեր հնարավորության սահմաններ, Գերամ։ Դե Նույնպես որ քեզ համար սպորտի մեջ մերսի Ղուկասյան ջան, շատ սպորտի մեջ մնալը էդի շատ լավ բան է, ունենում ես լիքը ընկերներ, ես էլ ունեմ լիքը լավ ընկերներ, վաբշե տենց է, բոլոր սպորտսմեններն ունենում են ընկերներ, սպորտը ուրախություն է, իմ համար սպորտսմենների կյանքը ամենաուրախ կյանքն է անցնում։
Երևի քեզ համար Կարևոր ամենաուրախ երկրից որ նանցնում է Գերան, երևի քեզ համար ամենաուրախ նանցնում է գիտես երբ։ Երբ մրցաշարի մասնակցում ես մենամարտիցդ հետո հաղթում եւ ահա քո մրցակիցը քեզ սրտիկ է դրել, ես տեսնում եմ, եւ հաղթում ես եւ հաղթանակից հետո բանկետի այդ իրավիճակ, այդ գեղեցիկ իրավիճակը ինչպես վերջերս Արցախում անցկացվեց մեր լավագույն ընկեր Մխիթար Աթայանի կողմից, հետաքրքիր միջոցառում անցկացրեցինք եւ այնտեղ նույնպես մեր մրցակիցներն ովքեր պարտություն ստացան, նրանք շատ ուրախ էին, շատ-շատ ուրախ էին եւ վերադարձան իրենց տները, իրենց հայրենիք։ Ես վերջի Սաբերնիկիս հետ վարեցի, շատ լավ միջոցառում է։ Ես տեսա, տեսա։ Գերամ, ու մեկ ցանկանաս մենամարտել։ Այ եկա քո մեջ sense մի ցանկություն, որ ես ցանկանամ, չգիտեմ, Կոնոր Մակգրեգորի հետ մենամարտել։ Կամ չգիտեմ, ինչ որ մի մարզիկ հետ։ Ու մեկ դու ցանկանաս մենամարտել։ Եվ ու մենամարտել Սաբերնոր Մագամենդովի հետ։ Իրականում է դու ցանկություն ունես մենամարտել։ Ես ասեմ, որ քո երազանքը կատարել է Աշոտ Շահինյանը։ Նա մրցել է Խաբիբ Նուրմագոմեդովի հետ։ Մենք 3 օր առաջ միասին ենք Աշոտ Շահինյանի հետ եւ Աշոտը մրցել է։ Չես լսում ինձ։ Ես ինքս նույնպես քեզ չեմ լսում, դու կարող ես կրկին անգամ կապի դուրս գալ մեզ հետ։ Այսքանը, հարգելի հյուրե, շատ հետաքրքիր զրույց ունեցանք Գեղան Վարդանյանի հետ, մեր ժամանակը գնում է։ Ինչ չես լսում, ես քեզ էլ չեմ լսում, բայց ամեն դեպքում ես ցանկանում եմ բոլոր մեր ժողովրդին քաջ առողջություն, ցանկանում եմ, որպեսզի ավելի տրամադրված լինեք եւ վստահ լինեք, որ ձեզ ոչ մի հիվանդություն երբեք չի դիպչի, եւ ցանկանում եմ, որպեսզի լինեք պինդ, համառ, ձեր կամքի ուժը միշտ գնահատելի եւ ես կամ եմ ճիշտ ստացություն միշտ նոր հանդիպում։ Ես քեզ հասկացա, որ դու ինձ չես լսում, երևի կապից է, ես չեմ կարող ասել ինչից է, որովհետեւ Instagram-ը այս վերջի ժամանակահատվածում բոլորը տանն են։ Գիտեմ, գիտեմ։ Գեղան Վարդանյանը կրկին անգամ կմիանա մեզ, հարգելի հյուրեր, եւ մենք վերջին խոսքը կլսենք նրանից եւ կսահմանափակվենք այսօրվա զրույցով։ Գեղան, դու ինձ լսում ես։ Հայաստանի Հանրապետության մի շարք շրջաններում, կարող եմ ասել, որ նույնիսկ սահմանամերձ շրջաններում կապը շատ վատն է, շատ։ Երևի թե անուններ կարող եմ տալ, օրինակ Armentel, Yukon կամ Vivacell, բոլոր այդ կազմակերպությունների համար սահմանամերձ շրջանը 1 է, քանի որ չի բռնում ոչ մի ինտերնետային կապ, չես կարող կապի դուրս գալ։ Ես սա ուղղակի հայտարարում եմ եւ վստահ եմ իմ խոսքերի վրա, քանի որ բազմիցս անգամ փորձել եմ սահմանամերձ շրջաններից, Տաուշի սահմանամերձ մի շարք գյուղերից կապի դուրս գալ եւ չի ստացվում, որովհետեւ կխնդրեմ բոլոր այդ կազմակերպություններին ուշադրություն դարձնել ոչ թե Երևանյան կենտրոն օպերայի շրջակայքում կապն ավելի արագ տրամադրել, այլ նաև տրամադրել սահմանամերձ բոլոր շրջաններին եւ լինել ավելի ակտիվ, քանի որ այնտեղ նույնպես ապրում են մարդիկ։ Պետք է տրամադրել կապը շատ, շատ արագ։ Էնպես որ Գեղամ, այս պահին լսում ես ինձ։ Լսում եմ, Ղուկասյան ջան, եթե դժվար չի մեկ անգամ էլի կրկնեք։ Որ խոսքը։ Որ ասեցիք, ու՞մ եք ցանկանաս մենամարտել։ Այո, ու՞մ եք ցանկանաս մենամարտել։ Կցանկանամ մենամարտեմ իմ քաշային կարգում Արմեն Օհանյանի հետ, Յուսեֆե Ջելոդարի հետ։ Ինչայլուց ասեմ, որ դու շատ լուրջ հայտարարություն ես անում, գիտես։ Հա։ Կարող եմ մաչը ռևանշ մենամարտը իրականացնել։ Դե հետաքրքիր մենամարտ կլինի։ Ես գիտեմ, եւ ձեր համար է։ Բայց ու պատրաստ ես այդ մենամարտի։ Պատրաստ եմ։ Այս պահի դրությամբ Արմենը մեզ նույնպես հետևում է։ Արմեն, դու ինչ կասես, տալիս ես քո համաձայնությունը։ Չնայած նրան, որ ես վստահ եմ, որ նա կարող է ասել այո, որովհետեւ նրա դեմ ցանկացած մարզիկի նա պատրաստ է։
Արմեն Օհանյան, դու Ես ուրախ կլինեմ։ Այո, լսում է Արմեն Օհանյանը, եւ մնում է արդեն մտածում է երևի, ասի այո թե ոչ։ Ես մենակ ուրախ կլինեմ, բայց այն ջան, որի համաձայնությունը տա ինքը։ Ես նույնիսկ կարող եմ առաջիկա մրցաշարի ժամանակ, այո, Արմեն Օհանյանը արեց այսպես, համաձայն է։ Բազայնա։ Մնում է առաջիկա մրցաշարերին, մենք կազմակերպենք այդ գեղեցիկ մենամարտը։ Բայց ամեն դեպքում ձեր հարաբերությունները ես գիտեմ, որ եղբայրական են, մեկը մյուսից շատ հարգում եք, շատ սիրում, շատ ընդունում։ Հարաբերությունը հա շատ լավ է, Ղուկասյան ջան, բոլորի հետ լավ է, իմ սապերնիկներից ինձ մարդ չկա, որ իր հետ շատ վատ լինի, բոլորի հետ շատ լավ է։ Այո, Վահե Բադալյան, մենք պետք է իմանանք ով է կրելու, մենք պետք է իմանանք, այո, իսկ Արմենը պատասխանել է մեծ հաճույքով։ Ապրի Արմեն Օհանյանը նշել է։ Գեղամ, դե քեզ տեսնեմ եւ Արմեն քեզ տեսնեմ։ Ես պատրաստ եմ, ես վստահ եմ, որ այդ մենամարտը կկազմակերպենք, մնում է ձեր համաձայնությունը դուք իրականացնեք։ Իրականացնենք դա։ Ձերքեր Արմենը ցույց տվեց, որ պատրաստ է, այնպես որ Գեղամ, քեզ տեսնեմ։ Դենս կանենք, որ հետա քիչ մենամարտ լինի Ղուկասյան ջան բոլորի համար։ Տենց կոմենտների տակ է շատ են գրել, մենք ուզենք Արմեն Օհանյանի, Գեղան Վարդանյանի մենամարտը լինի, 70 կիլոգրամ է երկուսն էլ։ Ես էլ նենց եմ մտե պատասխանել եմ, ես էլ շատ կուզեմ իրար այդ մենամարտնենք։ Իդեպ, որովհետեւ այո, դու այդպես էլ լինի։ Իդեպ, գիտես, ես մի էսպիսի բան կառաջարկեի, եթե Սարգիս Վարդանյանը կմնար մեր կազմակերպությունում, այսինքն դուրս չէր գա եւ չէր գնա ուրիշ կազմակերպություն, ես նույնիսկ ցանկանայի, որ 70 կիլոգրամ քաշային կարգի մեջ ես ինքս հասկանայի, ով է Arm Fighting Federation-ում առաջատար մարզիկը 70 կիլոգրամ քաշային կարգի։ Իրականում ով է։ Բայց քանի որ Սարգիս Վարդանյանը դուրս է եկել այդ քաշային կարգում, մնացել եք դուք երկուսով որպես պրոֆեսիոնալ մարզիկներ, ես կարծում եմ, որ այդ մենամարտը իրականում պետք է իրականացվի, որովհետև արջևում միջազգային մրցաշարեր են եւ ես վստահ պետք է իմանամ, ով պետք է մասնակցի ձեզանից այդ մրցաշարերին։ Մենք այդ մրցաշարերից առաջ եւ 3 ամիս առաջ մենք կգովազդենք, կտեղեկացնենք մրցաշարի օրը եւ նախապես դուք կսկսեք պատրաստել արդեն իսկ։ Դե հետա պատրաստվում ենք, ունենցա հիմա էլ որ կարանտինի մեջ ենք, էլի պատրաստում ենք Ղուկասյան։ Այո, մենք Սարգիս Վարդանյանի հետ, ես ուզում եմ պատասխանել հարցերին, մենք Սարգիս Վարդանյանի հետ շատ ջերմ հարաբերության մեջ ենք, մենք եղբայրական հարաբերության մեջ ենք, մենք հարգում ենք նրան, շատ ընդունում ենք, քանի որ մենք նրա հետ ունեցել ենք բավականին հետաքրքիր ժամանակ եւ ճանապարհ եւ եղել ենք աշխարհի մի շարք երկրներում, միասին անցկացրել ենք բավականին ծանր եւ դժվարին մենամարտեր, մանավանդ Թուրքիայում հաղթելով թուրք մարզիկին, այնպես որ հետաքրքիր է անցել մեր ճանապարհը իմ եւ Գեղամ, իմ եւ Սարգիս Վարդանյանի։ Իսկ ինչ մնում է աշխատանքին, ես ուզում եմ ասել, որ մենք չենք խառնվում որևիցե մեկ մարզիկի որոշմանը, այնպես որ դա յուրաքանչյուր մարզիկի ցանկությունն է, աշխատել Arm Fighting Federation-ի հետ, թե ոչ, թե մնալ ուղակի ընկերներ։ Լսում եմ քեզ, Գեղամ։ Գեղամ, լսում եմ Ղուկասյան ջան, կապերի շատ լավ, ես հասկանում եմ, որ մեր կապի պրովայդերները այնպես են անում, որ Հայաստանի Երևանից դուրս երբևիցե կապ առաջ չլինի, եւ եթե երբ խոսացնես նրանց, նրանք կպատասխանեն, գիտեք ինչ, մենք Երևան քաղաքին տրամադրում ենք 30 մեգաբիթ արագության ինտերնետ, եւ այս պայդրությամբ էլ ինձ մոտ նույնպես ցույց է տալիս, որ նույնիսկ 60 է, բայց 10 էլ չկա։ Ես ինքս շատ եմ բողոքում մեր պրովայդերներից։ Արմեն, մենք նույնպես շնորհակալ ենք, մենք գիտենք քո խիզախության աստիճանը, մենք գիտենք քո վստահության աստիճանը, եւ այդ մենամարտ իրականում կկայանա, այնպես որ սպասենք նորություններին, հետաքրքիր նորություններին, եւ Կարինե Կարապետյան, մենք այս պահին գիտենք, որ նույնպես մեզ հետևում ես, քեզ հետ նույնպես հետաքրքիր զրույց եմ ունենալու ես, շատ հետաքրքիր զրույց։ Կապը իրականում արգելի հյուրեր շատ վատ է, շատ վատ է աշխատում Հայաստանի Հանրապետության մի շարք շրջաններում,
բացառապես Երևանից, ուզում եմ, դա նրանից է երևի թե, որ բոլորը տանն են, դա էլ կապ ունի. Ես երևում եմ, թե չէ Մենք Ղուկասյան ես ջան։ չենք տեսնում, առաջին անգամ հաղթել է Արմեն Ուղանյանը, իսկ արդեն երկրորդ անգամ մենք կտեսնենք, ով կարող է հաղթել, վերջնականապես ով է ուժեղ երկու մարզիկներից, եղամ դու նույնպես կարող ես երս մեկ անգամ միանալ մեզ, մենք եզրափակ ենք արդեն իսկ։ Բավականին հետաքրքիր զրույց ունեցան Գեգամ Վարդանյանի հետ։ Բավականին հետաքրքիր, որովհետև ես գնահատում եմ մարզիկի մեջ նա, երբ մարզիկը կարողանում է արտահայտվել իրականում։ Իրականում արտահայտվել, խոսել, ոչ միայն մենամարտել, այսինքն մարզիկը պետք է կարողանա նույնպես հասկանալ երաժշտությունից, նույնպես մշակույթից, ամեն ինչից, գրականությունից, խոսելուց, կրթությունը նրա մոտ պետք է լինի բարձր։ Ղուկասյան ջան, նկարը չի բացում։ Այո, կապի պատճառով նկարը չի բացում։ Լավ, Գևամ, ես ցանկանում եմ քեզ քաջ առողջություն, ցանկանում եմ, որ միշտ մարզվես, միշտ լինես մարզական վիճակում և ցանկանում եմ այդպես համառ, այդպես տղամարդավարի կարողանաս քո խոսքը միշտ անել առաջ քո ֆիզիկական ուժի հետ միասին, ցույց տաս գեղեցիկ մենամարտ և հիանալի մրցաշարեր աշխարհի տարբեր երկրներում մասնակից լինես։ Շնորհակալ եմ Ղուկասյան ջան շատ։ Եվ ցանկանում եմ մշտապես լինես մեզ հետ, մեր կողքին, քանի որ մենք միասին ուժեղ ենք, մենք ուժեղ ենք բոլորս միասին։ Ես է շատ շնորհակալ եմ ձեզանից, դուք էլ մեր համար շատ բան եք անում, որ մենք էլ մեզի կարողանանք զգալ որպես պրոֆեսիոնալ մարզիկ։ Մենք պատրաստ ենք ամեն ինչի, Գեգամ ջան։ Եզրափակենք զրույցը, հարգելի հյուրեր, ինձ հետ էր Գեգամ Վարդանյանը, Արմ Ֆայթինգ Ֆեդերացիայի միջև 70 կիլոգրամ քաշային կարգի մարզի Գեգամ Վարդանյանը, ով փետրվարի 23-ին գեղեցիկ հետաքրքիր մենամարտ ցուցադրեց Արցախում, կարողացավ հաղթել իր մրցակցին և տոնեց իր 5-րդ հաղթանակը։ Եղեք առողջ և միշտ բարի, տեսություն, միշտ նոր հանդիպում։ Հաջողություն, Կասյան ջան։ Հաջողություն։